որ ֆոնտենի եւ բիլայն ամերիկյան համալսարանի հետ ամառային դպրոց են կազմակերպել որպես առաջին դպրոցը տվյալների ուսումնասիրման եւ արհեստական բանականության ուղղվածությամբ նախատեսված ուսանողներ ովքեր ունեն արդեն տեխնիկական գրթություն կամ ուղղվածություն եւ մասնագետներ որոնք կուզենան փոխել իրենց ոլորտը եւ կար տվյալագիտության եւ արհեստական բանականության ոլորտ ուսուցանվելու հիմնական հիմունքները այս երկու ոլորտների եւ միևնույն ժամանակ արվելու են ռեալ կյանքից պրոյեկտներ, որոնք իրենց գիտելիքները կյուրացնեն։ Դասավանդելու են ոլորտի լիդերները, կարելի ասել, տարբեր ընկերություններում գործող աշխատողներ եւ դրսից հրավիրված դասախոսներ։ Սա այդ ամենաարագ զարգացող ոլորտներից է եւ մենք եթե կարող եւ աշխարհում ինքը նոր է համեմատաբար ունացած ոլորտներ ինքն նոր է եւ մենք ունենք այդ պոտենցիալը, որ լինենք առաջատար տարածաշրջանում եւ ոչ միայն, ասենք համաշխարհային, կնպաստի, որ մարդիկ իրանց տեսական գիտելիքները կարողանան կիրառել ռեալ կյանքի պրոյեկտների վրա։ Իհարկե նախապես ասեմ շնորհակալություն մեր գլխավոր հովանավորներին, B-Line ընկերությունը եւ Web Fontain ընկերություն, 70-ից ավել մասնակիցներ, 10-ից ավ 15-ի մոտ մասնագետներ Եվրոպայից, Ամերիկայից, Միջին Արևելքից, Հայաստանից, տարբեր տեղերից եկել են տարբեր դերեսային ոլորտների, ենթավոլորտների մասնագետներ, եկել են կիսվելու masterclass ֆորմատով երկու շաբաթվա ընթացքում մեր ամերիկյան համալսարանի Summer School դերեսայինսի ուղված։ Երեկոյաններն էլ ուրախ ենք ասել, որ լինելու են բաց դասեր ընդհանրապես հասարակության համար էս data science ուղղությամբ տարբեր։ Մեքենական ուսուցումը Web Fontain ընկերությունում ունի մեծ կշիռ, այն մենք արդեն 9 հոկանոց թիմ ենք, այս 9 հոկանոց թիմը հավաքվել է մոտ 1.5 տարվա ընթացքում, շատ մեծ նշանակություն են տալիս ղեկավարները այս ուղղությանը եւ ամեն ձեւով աջակցում են, որպեսզի այն առաջ բավականին ուժեղ զարգանա, աջակցում են եւ օգնելով մեզ մասնակցել որոշակի կոնֆերանսների եւ ամառային դպրոցների summer school-երի, ինչպես նաեւ ինչպեսին է նաեւ օրինակ ամերիկյան համասարանում տեղի ունեցողը, այնպես էլ արտասահմանում, մենք որ ոչ մի խնդիր գրեթե չենք տեսնում նույնիսկ տվյալների հետ կապված եւ որ շատ ընկերություններ շատ երկար եւ շատ երկար ժամանակ են ծախսում տվյալներ ստանալու, տվյալները պիտակավորելու տեսանկյունից, մեզ մոտ այդ խնդիրը բավականին լավ լուծված է, մենք շատ արագ ստանում ենք այն, ինչի կարիք մենք ունենք մեր խնդիրները լուծելուց։